Ինչու է Ադրբեջանն օրեցօր փոխում Արցախի հայկական պատկերը։ Ինչու է քանդում պետական շենքերն այն էլ նշանավոր օրերի, ավիրում գերեզմանները։ Հոգեկան ճնշմանը զուգահեռ Բաքուն ջնջում է պատմական հիշողությունը, որը կապում է հայերին իրենց էթնիկ պատկանելիությանը։ Ամբողջ 1.5 տարվա ընթացքում նշել են Ջենեսիսի հարկի տակ հավաքված արցախցիները։ Վերադարձի տեսլականները տարբեր էին՝ ազատագրական պատերազմ, դիվանագիտական քայլեր, միջազգային խաղաղապահների միջնորդություն և այլն։ Ինքնակազմակերպման միջոցով կարողանանք աստիճանաբար հզորացնել մեր հայկական պետությունը, բանակը և մեր սեփական ուժերով լուծենք խնդիրը։ Ես հավատացած եմ, վստահ եմ, որ դա անպայման լինելու է, ընդ որում իմ սերնդի օրոք։ Համապարփակ ծրագիր է պետք, այսինքն անվտանգային, դա ինչպես են այդ ժողովրդի մարդկանց անվտանգությունը ապահովելու, արդյոք հայությունը այնտեղ իշխանության մարմիններ է ունենալու թե չէ, Հայաստանի հետ անխափան ճանապարհ է ունենալու թե չէ։